Եթերում ողջույն Արցախն է։ Վերջերս Արցախում իր գործունեությունն սկսեց Արցախ գիտահետազոտական ինստիտուտ հիմնադրամը։ Թեմայի շուրջ տաղավարում կզրուցենք Արցախի երիտասարդ գիտնականների եւ մասնագետների միավորման նախագահ, Արցախ գիտահետազոտական ինստիտուտ հիմնադրամի տնօրեն, բանասիրական գիտությունների թեկնածու դոցենտ Ավետիք Հարությունյանի հետ։ Բարի երեկո, պարոն Հարությունյան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհակալ ենք, որ ընդունել եք զրույցի հրավերը։ Ես եմ շնորհակալ մեր նորաստեղծ կառույցի հանդեպ ցուցաբերած հետաքրքրության եւ զաղավար հրավիրելու համար, շնորհավոր անքի համար, ի դեպ իրավաբանական գիտությունների թեկնածու։ Իրավաբանական։ Կներեք։ Շնորհավորում ենք Արցախ գիտահետազոտական ինստիտուտ հիմնադրամի ստեղծման արդիվ, խոսենք կառույցի հիմնական գործառույթների մասին։ Նախքան գործառույթներ անդրադառնալը մի փոքր նախապատմություն երևի։ Ուրեմն Արցախում նմանատիպ կառույց հիմնելու գաղափարի մասին մենք առաջին անգամ խոսել ենք 2018 թվականի Ստեփանակերտում հրավիրված գլոր սեղանի ժամանակ, որ նվիրված էր գիտության համաշխարհային օրվան, եւ այդ ժամանակ քննարկումների ընթացքում նաեւ Արցախում նման կենտրոնի անարժեշտության կարևորության ենք անդրադարձել։ Իհարկե որոշ մարդկանց մոտ հորետեսական պատկերացումներ կա, բայց այսօր արդեն իրականություն է։ Որոշ ժամանակ անց մենք լծվել ենք արդեն կոնկրետ աշխատանքների իրականացմանը։ Իհարկե մի շարք հանդիպումներ են եղել հոգաբարձության խորհրդի նախագահ Խաչի Գալստյանի անդամների եւ այլ գործընկերների հետ քննարկելու ամեն մի մանրուքը, եւ տևական ժամանակ աշխատել ենք նաեւ կանոնադրության վրա, որովհետեւ դա շատ կարեւոր փաստաթուղթ է մեզ համար։ Հստակ ձևակերպել ենք առաքելությունը, դրանից բխող նպատակները, խնդիրները, ինչպես նաեւ հիմնական գործնական հիմնական ուղղությունները։ Ըստ այդմ երևի ձեր հարցինի պատասխան նշեմ մեր կառույցի գիտահետազոտական ինստիտուտի առաքելությունը, այն է զարգացնել գիտությունն Արցախում, արդյունքները ներդնել երկրի կենսագործնության համար ռազմավարական նշանակություն ունեցող բնագավառներում, ամրապնդելով հայոց պետականությունը, եւ գիտության դիվանագիտության միջոցով նպաստել Արցախի հանրապետության ճանաչելիության բարձրացման ու միջազգային ճանաչմանը։ Այ հիմնական, երբ որ հստակ առաքելությունը կա, մնացածը դրանից բխում է եւ հետեւական քայլերով կարելի է հասնել այդ առաքելությանը։ Ձեր աջում մրցույթ եք, այսպես ասած, հայտարել լոգոյի հետ կապված եւ ընտրել եք այն լոգոն, որը հիմա եւ այդ բոլորս գրում ենք մեր երեքի կրծքան նշանին է։ Այո, մենք տևական ժամանակ աշխատել ենք խորհրդանշանի կամ այսպես ասած լոգոյի վրա եւ մոտ մի քանի տասնյակ տարբերակներ ենք ունեցել, բայց վերջում լսելով նաեւ մասնագետների կարծիքը, այդտեղ զետեղելով այս գաղափարի մեջ նաեւ Արցախի գաղափարը, նոր լուծում ենք ստացել, որտեղ Արցախ գիտահետազոտական ինստիտուտ եւ համարժեք անգլերենով է գրված Արցախ Research Institute, եւ այստեղ նարնջագույնից նաև դեպի լույսն է գնում, եւ բոլոր կոմպոնենտները մեր դրոշի կա, դրոշ եւ տատիկ պապիկ, եւ այո, հատկապես միջազգանի, որ մեր հերահար նպատակները միջազգային են, այդ իսկ պատճառով, որպեսզի օտարերկրացիների մոտ այդ ընկալումը հեշտ լինի, ինձ թվում է տատիկ պապիկը լավագույն լուծում է։ Իդեպ մեր կազմակերպության Արցախի երիտասարդ գիտնականների մասնագետների միավորման խորհրդանշանի մեջ նույնպես այս գաղափարը կա, ուղղակի ներկայիս խորհրդանշանը ավելի կատարելագործված տարբերակն է։ Պարոն Հարությունյան, հետաքրքիր է, որ ոլորտների հետ եք համագործակցելու ձեր գործունեության ընթացքում։ Կայացած նիստի ընթացքում հոգաբարձությունների հստակեցվել են գործնական ուղությունները, եւ մեզ համար գերական կամ առանցքայինը լինելու է բնականաբար հայագիտականը։ Մենք նաեւ հայագիտության մեջ առանձնացում ենք արցախագիտությունը, երբեք նպատակ չունենալով դրանք առանձնացնել, այլ հայագիտության մաս է կազմում անբաժանելի, եւ դա ենթադրում է Արցախի պատմության, Ղարաբաղ հակամարտության դինամիկայի գենեզիսի, ինչպես նաեւ Արցախյան հանրապետության ներկա հիմնախնդիրների վերաբերյալ նյութեր, այդ իսկ պատճառով դրանից բխում է, որ հասարակական գիտություններից առաջնային կարևորություն են ունենալու հետազոտությունները պատմության, իրավագիտության,
քաղաքագիտություն, միջազգային հարաբերություններ, տնտեսագիտություն եւ այլ ոլորտներ, բայց չենք բացառում, որ նաեւ աշճանաբար մեր աշխատանքների կազմակերպման ուղղընթաց նաեւ լինեն այնպիսի ոլորտներ, որոնք կենսական նշանակություն են Արցախի Հանրապետության համար եւ մենք կարողանանք օգտագործելով մեր կապերը նաեւ համապատասխան մարդկային ներուժ ներգրավել այդ հիմնախնդիրների լուծման կամ հետազոտության իրականացման շրջանակներում։ Ինչպես կնպաստի ինստիտուտ հիմնադրամի հիմնադրամը Արցախի ճանաչելիության մեծացմանը։ Դա առավել շատ բխում է կազմակերպության առաքելությունից, ինչի մասին քիչ առաջ մենք խոսեցինք, բայց կոնկրետ ուղղություններ նշենք։ Նախ եւ առաջ դա միջազգային համագործակցությունն է տարբեր երկրների հետ։ Դա Արցախում կազմակերպվող միջազգային տարաբնույթ միջոցառումներն են, հատկապես միջազգային գիտաժողովները, որը արդեն թվով 4 գիտաժողովներ կազմակերպել ենք եւ պատրաստում ենք հոբելյանականին։ Դա օտարերկրյա ամսագրերում, հատկապես հեղինակավոր ամսագրերում արցախցի գիտնականների գիտական աշխատանքների տպագրությունը, որտեղ հստակ նշվում է, որ հեղինակը Արցախի Հանրապետության ներկայացուցիչ է։ Ինչու՞ չէ նաեւ մեր մյուս նախագիծը, գիտական Արցախ պարբերականը, որը բոգի ցանկում են գրկված, այդտեղ նաև օտարերկրացիներն են տպագրվում եւ դրանով իսկ ճանաչում են նաև Արցախը։ Այսինքն սա համալիր մոտեցում է, համալիր աշխատանք է պահանջում եւ ոչ թե մեկ կամ մի խումբ անձանց, այլ համակարգային բնույթ կարող է կրել եւ աստիճանաբար մենք կարողանանք այդ ծրագրերը իրականացնելու միջոցով մի համեստ ներդրում ունենալ այս բնագավառում։ Ինչ մարտի 15-ին Ստեփանակերտում կայացավ Արցախ գիտահետազոտական ինստիտուտ հիմնադրամի հոգաբարձուների առաջին նիստը։ Եվ օրակարգային հարցերից առաջին որտեղից եք սկսելու։ Եթե մեկ բառով ամփոփելու լինեմ, ապա բոլոր օրակարգային հարցերը կարելի է նշել որպես ռազմավարական նշանակություն ունեցող, իսկ ավելի կոնկրետ, ավելի մանրամասն մենք ուրեմն հստակեցրել ենք հակաբարձության խորհրդի նախագահի կողմից հստակեցվել է ռազմավարական ուղղությունները։ Մեր կողմից ներկայացվել է կարճաժամկետ և միջնաժամկետ ծրագրերը և դրանք հաստատվել են։ Ձևավորման փուլում է գիտական խորհուրդը և այստեղ մի առանձնատկություն կա, որ գիտական խորհուրդը ոչ թե ու ոչ միայն Արցախից ու Հայաստանից պետք է լինեն, այլ առավել շատ օտարերկրացիներ պետք է ներգրավենք։ Ինչպես նաև հիմնադրել ենք Արցախ հրատարակչությունը եւ այս ուղղությամբ եւս լուրջ աշխատանքներ պետք է իրականացնենք, առավել եւս որ մենք հարուստ փորձ ունենք այս առումով, արդեն 4 գիտաժողովների նյութերն ենք տպագրել տարբեր ծրագրերի շրջանակներում։ Հիմնականում այս հարցերն են քննարկվել եւ ընթացիկ հարցեր, որոնք այսպես ասած դերևս հանրայնացման ենթակա չեն, սակայն դուք կամոզվեք որոշ ժամանակ անց, որ դրանք առանցքային նշանակություն ունեցող եւ հիմնար ուղղություններ են մեր գործունեության համար։ Ովքեր են հիմնադրամի հոգաբարձուները։ Ուրեմն հիմնադրամի հոգաբարձունները ձևավորելու ժամանակ ինքս եւ մեր գործընկերները մի կարեւոր սկզբունք ենք որդեգրել ու դա պահպանել ենք ու պահպանելու ենք, որ հոգաբարձուների խորհրդի անդամը երբեք ի պաշտոնը չպետք է ընտրվի։ Այսինքն տեսական ինչ որ պաշտոն է զբաղեցնում, ինչ որ ժամանակ հետո փոխարինում է այլ մարդ, ոչ թե այդ եկող մարդը լինի հոգաբարձուներ, այլ այն մարդը, ով նա գիտության մարդ է, Արցախին նվիրված է եւ իր գործին գիտակ է։ Եվ ներկայացնեմ կազմը։ Հոգաբարձուների խորհրդի կազմը 9 հոգի են։ Ես ներգրավված չեմ, որտեւ ես տնորենն եմ եւ օրենքով թույլատրված չեմ։ Նախագահում է քաղաքական գիտությունների դոկտոր Խաչի Գալստյանը, այնուհետև պատմական գիտությունների դոկտոր Արման Եղիազարյանը, պատմական գիտությունների դոկտոր Դավիթ Բաբայանը եւ սոցիոլոգիական գիտությունների դոկտոր Մաքսիմ Վասկովը Ռուսաստանից, Դոնի Ռոստովից, ով Արցախի լավ բարեկամներից մեկն է, իսկ գիտությունների տեխնացուներից Գրիգոր Բալասարյան պատմական գիտությունների տեխնացու, Ռոման Կարապետյան պատմական գիտությունների տեխնացու, Սիանուշ Պետիկյանը իրավաբանական գիտությունների տեխնացու, Թեհմինա Մարությունյանը բանասիրական գիտությունների տեխնացու եւ Եվգենիա Հայրյանը տնտեսագիտության տեխնացու։ Հնարավորինս ընտրել ենք այնպիսի մարդիկ, ովքեր իրենց աշխատանքի լավ են տիրապետում։ Իհարկե շատ անձանց հետ մենք հիմա էլ ակտիվ համագործակցում ենք եւ նաեւ օգտագործելու ենք մեր
հոգաբարձության խորհրդի անդամների, նաև նրանց գործընկերների կապերը, որպեսզի կարողանանք լուծել կանոնադրային մեր խնդիրները եւ հասնել մեր նպատակներին։ Ուն հարցնյան նշեցիք, որ արտաքին աշխարհի հետ կապն էլ ձեր գործունեության ընթացքում պետք է համապնդվի եւ պետք է այդ համագործակցությունը արդեն շոշափելի արդյունքներ էլ տա։ Արցախի ներկայիս կարգավիճակը խոշնդոտ չի լինի այդ կապի համապնդման, այդ համագործակցությունը համապնդելու հարցում։ Առաջին հայացքից ճիշտ եք ասում, հնարավոր է ինչ-որ չափով Արցախի հանրապետության միջազգային ճանաչվածություն, դեռևս ճանաչվածություն, ինչ որ խոշնդոտներ հանդիսանա, սակայն ես ուզում եմ հարցին այլ տեսանկյունից մոտենալ։ Նայեք, երբ ասում ենք հանրապետության ճանաչում, դա ձևի եւ բովանդակության իրավաքաղաքական բաղադրիչներն են։ Մենք ուզում ենք, որպեսզի այդ իրավաքաղաքական բաղադրիչին ավելացնենք եւս երկուսը՝ գիտականը եւ կրթականը, այսինքն միջազգային տարբեր գիտական եւ կրթական նախագծերի մասնակցելով, թեկուզ եւ մայր Հայաստանի խողովակներով մասնակցելով եւ այլն, նույնպես սա մեր մասնակցությունն է արտաքին աշխարհին։ Եվ դրանից բացի մենք ունենք նաեւ ապրոբացված փորձ, որ միջազգային, չնայած այն հանգամանքին, որ դեռևս միջազգայինորեն ճանաչված չենք, սակայն մենք իրականացրել ենք այդ ծրագրերը, իհարկե ձեզ հետ մի անգամ հանդիպման ընթացքում անդրադարձել ենք դրանց, բայց հիմա էլ նույնպես կանդրադառնանք, դա թվով 4 միջազգային գիտաժողովների կազմակերպումն է եւ աշխարհի մոտ 10 երկրների ներկայացուցիչների մասնակցությունը այդ գիտաժողովին, 360 մասնակից 4 գիտաժողովներից։ Երկրորդը դա Արցախի էլեկտրոնային գրադարանն է, դրա մասին առիթ ենք ունեցել խոսելու։ Այստեղ ոչ միայն կայքում տեղադրում ենք հայ գիտնականների աշխատանքները, այլ նաև օտարերկրացի ընդ որում շատ հաճախ նրանք մեր էլեկտրոնային փոստին ուղարկում են իրենց աշխատանքը, առաջարկելով տեղադրել, եւ նույնը մենք անում ենք եւ տարածում։ Եվ երրորդ կարևոր գործոնը կամ ուղղությունը, որը արդեն իսկ իրականացված է եւ ապացուցում է, որ չնայած ճանաչվածությանը կարող է դա ազդեցություն ունենալ եւ խոչընդոտ չէ, դա Հայաստանի Հանրապետության Բարձրագույն Որակավորման Կոմիտեի ընդունելի հանդեսների ցանկում ընդգրկված Գիտական Արցախ Պարբերական է, որի թվով 3 համարներում տպագրվել է ավելի քան 155 հեղինակների հոդվածներ, ընդ որում 11 երկրներից, եւ բոլորին ուղարկվել է տպագիր տարբերակը, նաեւ էլեկտրոնային տարբերակը, նաեւ էլեկտրոնային փոստին, նաեւ տարածվում է համացանցում, այսինքն նման ծրագրերի փորձ մենք ունենք, մնում է հիմնվելով այս 3 եւ ապագայում լինելիք նախագծերի վրա մենք նպատակադրված կարողանանք մեր գործունեությունը իրականացնել եւ համոզված եմ կիրականացնենք։ Եվ ամենաառաջինը ինչից եք սկսելու։ Արդեն սկսել ենք։ Ուրեմն իրականում արդեն սկսել ենք հիմնադրման օրվանից եւ դրանից առաջ մի կարեւոր ուղղություն կա, դրա վրա աշխատում ենք, իհարկե ոչ բոլորն ենք հանրայնացնելու հիմա եւ ապագայում։ Դա Ղարաբաղյան հակամարտության եւ Արցախի հանրապետության կենսագործնական տարբեր հիմնախնդիրներով զբաղվող հայ եւ օտարերկրագիտնականների տվյալների բազայի ստեղծումն է եւ ըստ անհրաժեշտության նրանց ներուժի օգտագործումը։ Եվ երբ որ ձեր հարցինի պատասխան նշեցի, որ արդեն սկսել ենք, մարտի 11-ին Դոնեցկի ազգային համասարանի կողմից, որտեղ իդեպ 2013 թվականին ես եղել եմ, հրավիրել եմ մասնակցելու տեսա կոնֆերանսին, ռուսերենը, կապի միջոցով կլոր սեղան կար, թվայնացման նշանակությունը ազգային անվտանգության ապահովման գործում, որտեղ ողջունի խոսք է ունեցել նաև ելույթ կապված գիտական և կրթական համագործակցությանը, ընդ որում այդ կլոր միջազգային կլոր սեղանին, Արցախ կլոր սեղանի մասնակցել են բացի Արցախի հետազոտական ինստիտուտից նաև Ռուսաստանի Դաշնության, Ղազախստանի, Ղրղստանի և Դոնեցկի ժողովրդական հանրապետության թվով 7 համալսարաններ գիտահետազոտական ինստիտուտներ, եւ որոշների հետ արդեն նոր կապեր են ստեղծվել, այսինքն ամեն մի փոքր միջոցառում, որին մենք մասնակցում ենք, պետք է վերջում
Եվ մեզ համար, հատկապես մեզ համար եւ անհրաժեշտության դեպքում նաեւ հանրության համար հաշվետվություն տանք մեր օգտակար գործողության գործակիցը չափենք, ինչ ենք արել, դրանից ինչ ենք ստանալու եւ ընդհանրապես մեր երկիրը դրանից ինչ է քաղել։ Եվ այս առումով իհարկե կապերն են որոշում ամեն ինչ աշխարհում եւ այդ կապերը մենք պիտի կարողանանք օգտագործել, երբեք երկրորդական կապեր չեն լինում այդ առումով, թե գիտական եւ կրթական ընդհանրապես, եւ դրանք մենք պիտի համակարգված ձևով, պլանավորված ձևով օգտագործենք իշխան Արցախի եւ Հայաստանի։ Դեպ յուրաքանչյուր արցախցիով լինում է օտար երկրներում, պետք է այդ պատասխանատվությունը զգա, որ ինքը մեր ներկայացուցիչն է այնտեղ եւ պետք է ճիշտ ներկայացնի։ Բարիկը բաց չթողնի։ Այո, խոսելու Արցախի մասին եւ մեր ժողովրդի մասին։ Հասարակությունը որքանով է ներգրավված լինելու ինստիտուտ հիմնադրամի աշխատանքներին։ Նախ նոր մի միտք ասացիք եւ ուզում եմ դրան անդրադառնալ, հետո ձեր հարցին պատասխանել։ Ուրեմն կապված ինչպես կարող է նաև Արցախը մենք նպաստել միջազգային ճանաչմանը։ Մեր կազմակերպության կողմից մի հետաքրքիր նախաձեռնություն ենք իրականացրել, դա Արցախի գիտության դեսպան մեդալի հիմնադրումն է, ոսկեզօծ մեդալի հիմնադրումը եւ շնորհումը, որը նաև կոչում է։ Մինչ այս պահը ընդամենը երկու հոգու ենք շնորել այդպիսի կոչում եւ մեդալ, եւ այս հարցում առատաձեռն չենք մենք։ Մենակ այս հարցը։ Ոչ բոլորը չեն արժանի այդ Այո, որտեվ մենք պիտի կարողանանք հատընտիր մարդկանց դրանք շնորհել եւ կարողանան մեր հիմնախնդիրները արտաքին աշխարհում ներկայացնել։ Հիմա ձեր հարցինի պատասխան, առավել քան համոզված եմ, որ մեր նախագծերի շահառուները հասարակության առանց բացառության բոլոր անդամներն են լինելու։ Օրինակ, ասենք միջազգային գիտաժողով են կազմակերպում գիտակրթական հատվածի բոլոր ներկայացիչները կամ հետաքրքրված են լինում, հետևում են, որոշ մասը մասնակցում է, կամ ինչ-որ մի դասընթաց է կազմակերպում, երիտասարդներն են ներգրաված լինում դրան, կամ ավելի համապետական բնույթի միջոցառման ժամանակ, որ Արցախին է վերաբերում, կամ ինչ-որ մարդկանց կհետաքրքրի, հաստատ համոզված եղեք, նրանք կարող են լինել շահառուներ։ Դրան զուգահեռ հասարակության մի մասը, այն հատվածը, ովքեր գիտությամբ են զբաղվում կամ գիտամանկավարժական գործունեությամբ են զբաղվում, նաև իրենց հետ համագործակցելու ենք այս ծրագրի նախագծի շրջանակներում։ Ի դեպ, արդեն շատ-շատեր իրենց պատրաստակամություն են հայտնել, երբ որ Facebook սոցիալական ցանցում հայտարարել ենք մեր Արցախի հետազոտական ինստիտուտի հիմնադրման մասին, եւ իրենց հարյուրավոր մարդիկ իրենց պատրաստակամություն են հայտնել, նաև առանձին մարդկանց հետ հանդիպումների ժամանակ են դրանց մասին նշել, եւ համոզված են, որ այդ հատվածը նույնպես ուշադրության կենտրոնում է լինելու։ Նաև մեր թիրախը լինելու է նաև ուրեմն ուսանողներ, մագիստրանտներ եւ ասպիրանտներ, ովքեր այդ ոլորտում ինչ-որ քայլեր են իրականացնում եւ խորհրդի կամ աջակցության կարիք կունենան։ Եվ նշեմ ի դեպ, որ ինստիտուտի կառուցվածքի մեջ ունենք նաև գիտական գրադարան, և շուտով գրադարանը նաև գործելու է, մենք լրացիչ կտեղեկացնենք հանրությանը, և այդտեղ առաջին գրքերի խմբականակները արդեն ստացել ենք, 100-ից ավելի նոր պահանջված գրականություն, և դա նույնպես լրացիչ խթան կլինի և ընթերցանության խնդանման, ինչպես նաև հետազոտական աշխատանքների կազմակերպման համար։ Պարոն Հարությունյան, զարմացած միևնույն ժամանակ հիացած ենք, թե մեկ անձը ինչպես է հաջողում ձեռքն առնել միանգամից մի քանի պատասխանատու աշխատանք. ԱԵԳՄՄ, Արցախի էլեկտրոնային գրադարան, Արցախ գիտահետազոտական ինստիտուտ հիմնադրամ, դրա հետ մեկտեղ էլ ճանապարհորդում եք Հնդկաստան, ձեր այցներ գործնականեր։ Արդեն ամաչեցնում եք, կարմրում եմ։ Իրականում դեռ շարքը կա գիտական Արցախ պարբերական համագի, Արցախի պետական, Մեսրոպ Մաշտոց, Գորիսի պետական համալսարանի դասախոս եւ այլն, բայց իրականում այս ամենում ես կարևորում եմ գաղափարը եւ գաղափարի նվիրվածությունը։ Իհարկե ես չեմ ուզում, երբ որ ասում եմ ես, մենակ ինձ հասկանալ, իմ կնոջն էլ եմ միշտ հասկանում, Սիրանուշ Պետիկյանի, որ միշտ ինձ հետ է եւ մի գաղափարների կողմնակից է։ Դրա հետ միաժամանակ
այն ծրագրերը, որոնք մեծացավալ են եւ մեկ անձի, այսպես ասած, ուժերի շրջանակներում, չի հատկապես ժամանակի առումով, մենք ունենք թիմ, ունենք լավ կորիզ, լավագույն մասնագետներից կազմված եւ կարողանում ենք մեր աշխատանքների որակական մասը դրա մասին է վկայում։ Իդեպ այն հարց, թե ինչպես եմ հասցնում, քիչ առաջ նաեւ ես այդ խոսալուց դրան անդրադարձա, Դեյվիդ Ալենի մի հետաքրքիր գիրք ունի, որը վերջերս է լույս տեսել եւ արդեն ընթերցում եմ ես, ինչպես հասցնել բոլոր գործերում, խորհուրդ են տալիս հեռուստադիտողներին ընթերցել եւ դրանից բացի իմ աշխատանքները կազմակերպում եմ հիմնվելով Eisenhower-ի մատրիցայի վրա, այսինքն աշխատանքները դասակարգելով ըստ կարևորության եւ հրատապության, նույնը խորհուրդ եմ տալի նաեւ իմ գործընկերներին եւ իմ ուսանողներին։ Հիմա ինչ վերաբերում է Հնդկաստան իմ այցին, Հնդկաստանից վերադառնալուց հետո էս նոր տեսակի կորոնավիրուսն է տարածվել եւ Հնդկաստանում եւ այնուհետեւ աշխարհում։ Ուրեմն Հնդկաստան այցը կապված էր գիտության դիվանագիտություն դասընթացին, այդ վերապատրաստման դասընթացին իմ մասնակցությանը։ Եվ այդ շրջանակներում իրականում թե տեսական, թե գործնական առումով շատ մեծ բան է տվել եւ ինչ որ առումով կատալիզատոր է հանդիսացել, որ ավելի մեծ ջանքերով ներգրավենք, լծվենք գիտահետազոտական ինստիտուտի ստեղծմանը, այնտեղ հանդիպումն է եղել նաեւ այդ ինստիտուտի առայես ինստիտուտի տնօրենի հետ, նաեւ իրենց փորձն է մեզ համար հետաքրքիր եւ որոշ նյութեր հետս բերել եմ նաեւ Արցախ։ Եվ դասընթացը ինչ է տվել, ոչ միայն մասնակցություն Հնդկաստանում այդ ծրագրին, ոչ միայն ծանոթություն երկրին, նրա մշակույթին, քաղաքակրթությանը եւ այլն, այլ նաեւ գիտելիքներ գիտության դիվանագիտության ոլորտում, ինչպես կարող են գիտությունը ծառայեցնել որպես դիվանագիտական գործիք, այն ինչ մենք անում ենք եւ ինչը զետեղված է նաեւ մեր առաքելության մեջ։ Իդեպ այդտեղ դասընթացի ավարտից հետո բոլոր մասնակիցները տպագրել են անգլերեն լեզվով հոդվածներ, այդում նաև ինքս, եւ ներկայացրել ենք մեր կազմակերպության 3 այդ հաջողված նախագծերը, ինձ 20-ից ավելի երկրներից մասնակիցներ են եղել, նաև իրենց դեսպանները, այդ հոդվածը, որը տպագրվել է Արցախի մասին, տարածվել ինչպես մասնակիցների շրջանում, այնպես էլ այդ դեսպաների միջոցով երևի իրենց երկրներում են ծանոթանում, եւ այս կապերը մենք օգտագործելու ենք նաեւ մեր հետագա ծրագրերի իրականացման ընթացքում, եւ իհարկե Հնդկաստանը նաեւ հիացրել է Թաջ Մահալով, եւ այստեղ է որ հրաշալիքներից Թաջ Մահալը նոր հրաշալիքներից է, եւ մարդ երբեք չի կշտանում, այսպես ասենք, այնտեղ ներկա գտնվելու սիրուց ծնված կարծիքը։ Այո, եւ զարմանում եք, թե տղամարդը կնոջ ինչքան պետք է սիրի, որ նաեւ իր սիրո պատվին այդպիսի տաճար կառուցի։ Իսկ ճիշտ է, որ հայկական արմատներ է ունեցել։ Նայեք, Էվա ջան, այդ գաղափարը շատ մասնագետներից եմ լսել, նույնիսկ մեր գիդը, երբ որ մեզ ուղեկցում էր Թաջ Մահալում, ասաց, որ Մումթաջ Ջահանը եղել է Պարսկաստանից, իմ այն հարցին, որ հայկական արմատներ է ունեցել, ինքը չի կարողացել հստակ պատասխան տալ։ Իհարկե մենք հակված ենք ասել, որ ինքը հայ է, նույնիսկ գաղափար կա, որ արցախյան արմատներ ունի, բայց դա ուղղակի վարկածներ են, չեմ կարող հստակ բան ասել, բայց փաստ այն է, որ կա այդ կառույցը, եւ մենք տղամարդիկ պետք է կանաց շատ սիրենք, հատկապես գարուն է, եւ այդ միամսյակը միշտ է շարունակում կանաց համար։ Եհարկե Թաջ Մահալ չենք կանգնեցնի, բայց սիրով կապացնենք։ Բայց սիրով կապացնենք։ Շնայ դա պետք է փոխադարձ։ Ես էլ եմ ուզում տեսնել Թաջ Մահալը։ Ուրեմն իմ փորձով կկիսվեմ նաև այդ ծրագրին, եթե իհարկե հնարավորություն ունենաք, անպայման մասնակցեք այդ ծրագրին, շատ մեծ կարևորություն է նրա մասնակցությունը եւ Արցախի եւ ընդհանրապես որպես մասնագետ զարգացման համար։ Եվ պարոն Հարությունյան, մեր վերջին հարցը, որը մենք չենք ուղղելու ձեզ։ Մենք չենք ուղղելու, այո, կրթության, Արցախի հանրապետության կրթության, գիտության եւ սպորտի նախարարի օգնական Ապրես Պետրոսյանն է հարց հնչեցրել։ Լսենք հարցը։ Լսենք։ Հա։ Ես կտամ շատ պարզ հարց, որը միլիոնավոր տարիների երևի պատմություն ունի, ով է մեղավոր եւ ինչ անել։
Ով է մեղավոր եւ ինչ անել, Արոն Հարությունյան։ Իհարկե հարցը ռետորական է։ Ինքս հակված չեմ ինչ որ բանով մարդկանց մեղադրել։ Մեղավորներ փնտրել։ Մեղավորներ փնտրել, բայց փոխաբերական իմաստով լավ առումով մեղավոր ենք բոլորս։ Եթե ինչ որ բան հասարակությունում այն չի կատարվում, կարելի է լավացնել, լավարկել եւ այն յուրաքանչյուրս մեր այսպես ասած մեղքի բաժինը ունենք եւ պետք է յուրաքանչյուրս աշխատենք մեր տեսակի վրա, զարգացնենք մեր տեսակը, կարողանանք յուրաքանչյուր օրը, ժամը, րոպեն, վայրկյանը ճիշտ օգտագործել եւ կյանքը վայելելու եւ ինչու՞ չէ նաեւ երկիր մոլորակում մեր հետ կթողնելու համար։ Նոր խոսացինք կորոնավիրուսից, երբ որ նման արհավիրք է պատում աշխարհին, մտածում ենք ավելի ենք արժևորում կյանք։ Այդ իսկ պատճառով կարծում եմ ամեն օրը պետք է մենք ճիշտ գնահատենք։ Եվ դուք պետք է հարց հնչեցնեք, որպեսզի մենք մեր հաջորդյուրը պատասխանի այդ հարցին։ Դժվար։ Երևի Արցախին պետք է հարցը ուղված լինի։ Եվ ինչ անենք, որպեսզի յուրաքանչյուրս ինչ կարող ենք անել Արցախի համար, որպեսզի այն ավելի շեն լինի, ավելի զարգացած լինի եւ ոչնչով չզիջի աշխարհի մյուս երկրներին։ Շնորհակալություն, անպայման սպասեք պատասխանի։ Շնորհակալ ենք, որ ընդունել եք զրույցի հրավերը, ձեր ծրագրերին հաջող ընթացք։ Ես էլ եմ շնորհակալ եւս մեկ անգամ հրավերի համար։ Մենք ուրախանում ենք, որ նոր առիթ է ստեղծվում ձեզ տաղավար հրավիրելու, այնպես որ իգործ։ Իհարկե, բավական երկար ժամանակ բանակցությունների մեջ եք երիկի հետ, տաղավար հրավիրվելու հետ կապված, բայց համոզված եղեք, որ մեր գաղափարները, մեր ծրագրերը իրենց երկար սպասեցնել չեն տա, այստեղ ոչ միայն փաստի արձանագրման պահն է մեզ համար կարևոր, այլ դրա բովանդակային մասը։ Այո, պարոն Հանձնյանը համեստորեն հրաժարվում էր, ասելով, որ ամեն անգամ արածի մասին, կատարածի մասին խոսել, այնքան էլ ճիշտ չէ, բայց… Ընդհանրապես կողմնակից եմ, որ այսբերգի չերևացող մասը ավելի մեծ լինի, քան երևացող մասը։ Իհարկե, ցավոք սրտի միշտ չի ստացվում դա ծածուկ պահել եւ այլն, բայց ամեն դեպքում պետք է մեր աշխատանքի օգգը միշտ բարձր լինի, արդյունքները միշտ պետք է շոշափել լինեն։ Այո, շնորհակալ ենք։ Ձեզ եմ շնորհակալ։ Բարեկամներ, իսկ այժմ եթերը շարունակում է Արև Դանելյանը Mom Info Edge-ով։ Արևն այս անգամ մեզ կպատմի ամուսնալուծությունների եւ դրանց այն հետևանքների մասին, որոնք բացասաբես են ազդում երեխաների հոգեկան աշխարհին։